Բարև ձեզ, եթերում տեսակետն է, տաղավարում հյուրընկալել ենք հակուսակցության փոխնախագահ, խմբակցության քարտուղար, ազգային ժողովի պատգամավոր պարոն Արամ Մանուկյանին։ Բարև ձեզ, պարոն Մանուկյան, ավարտվում է քարոզարշավի վերջին օրը, այլևս իրավունք չունենք զբաղվելու քարոզարշավով, եթերը նկատի ունենք եւ ընդհանրապես վաղը արդեն լրության օր է։ Ձեր դիտարկումները կուզենայի լսել այս պահին քարոզարշավի ընթացքում տեղի ունեցածի վերաբերյալ ընդհանրապես։ Շնորհակալ եմ ձեր ստուդիային։ Արի թեղավ երկու անգամ խոսելու ժողովրդի հետ եւ դա ինձ համար լայն հնարավորություն էր։ Մենք քարոզարշավը սկսեցինք շատ ուշ, սկսեցինք շատ թույլ, բայց թափ հավաքեցինք եւ վերջին 10 օրվա ընթացքում մենք այցելել ենք շուրջ 5000 ընտանիք։ Հանդիպումներ են կարել շուրջ 100 հատ բակերում եւ դες կարող եմ ասել դինամիկան այսպիսին է։ Սկզբից շատ հանգած էր ժողովուրդը, շատ մարած էր, ընթացքում ակտիվացավ եւ ես կարծում եմ ամսի 2-ին բավականաչափ մասնակցություն կլինի։ Բոլոր քսակցություններն էլ այս գործին նպաստեցին։ Դա շատ լավ է, սա քաղաքական է, սա հուսադրող է եւ եթե ժողովուրդը գալու է քվեարկության, ում ուզում է քվեարկել, սա համարենք արդյունք։ Այդ առումով Վանաձորի քարոզարշավի ընթացքը ես համարում եմ դրական, իսկ մեզ համար առավելևս դրական, որովհետեւ արդեն հուսադրող հայացքները, հուսադրող արձագանքները ավելի շատացան։ Եվ մնում է այսօր ամփոփենք եւ սպասենք հաշտու խաղաղ, հանգիստ քվեարկության, ինչը վստահ եմ կլինի։ Մենք միշտ կողմ ենք, որ քաղաքացին ազատ քվեարկելու հնարավորություն ունենա։ Խախտումներ եղել են բազմաթիվ, ես դրանց մասին կանրադառնամ, կխոսեմ, ինչ ենք արցանագրել եւ ինչ խախտումներ արդեն արցանագրված են։ Նշեցիք, որ դրական է ձեր վերաբերմունքը եւ դրական պատկեր կա, իսկ հակուսակցության վերաբերյալ ինչպիսի կարծիքներ հնչեցին կամ վստահություն ավելացավ թե պակասեց, ինչ ավելացավ, միանշանակ ավելացավ։ Առաջին օրերին նույնիսկ այն մարդիկ, որ չգիտեին մենք մասնակցում ենք թե չէ, որովհետեւ մեր տպագրած նյութերը շատ ուշ հասավ։ Մենք ունենք ֆինանսական խնդիրներ, մեր հեռուստայի եթերները շատ ուշ սկսեցին եւ ես էլ ուշ սկսեցի, մեր թիմն էլ մի քիչ ուշ սկսեց, բայց մենք հասցրինք կորցրածը վերականգնել եւ այսօր ունենք շատ դրական փոփոխություններ, ասենք 10 օրվա առաջվա նկատմամբ։ Այդ առումով է, որ ես համարում եմ դրական էր ամբողջ ընթացքը եւ վստահ եմ լավ արդյունքներ կլինեն, ամսի 2-ին լավ արդյունքներ կգնան։ Իսկ մոտավորապես կա պատկեր տոկոսային հարաբերությամբ ձեր կարծիքով, շատ մոտավորապես։ Թույլ տվեք այսպես, դա մի տեսակ չի մտնում նախընտրական էթիկայի մեջ, ես ունեմ անշուշտի մոտեցումները, գիտեմ ովքեր կհաղթարեն անհրաժեշտ տոկոսը, բայց չեմ ուզում այս պահին ազդել այլ կուսակցությունների ռեյտինգների վրա, բացի այն, որի մասին ես հիմա կխոսեմ։ Գիտեք ինչու հարցը տվեցի, որովհետև հրապարակվում են տարբեր տեղեր տոկոսային, թե որ կուսակցությունը ինչքան ձայն կհավաքի, կա այդպիսի որոշակի մոնիտորինգ, ես չգիտեմ թե որ կա, մենք էլ ենք արել, մենք երկու անգամ արեցինք այդպիսի ուսումնասիրություն։ Առաջին անգամվանը բավականաչափ ձեզ ասեմ սուբյեկտիվ էր, այս քարոզարշավը որոշակիորեն փոխել է, շատ բան փոխեց, որովհետև կար կուսակցություն, որ սկսել էր երկու ամիս առաջ եւ գնում էր այսպես առաջնային դիրքերում, ֆավորիտ էր, բայց այս 10-15 օրվա աշխատանքը բավականին տեղափոխություններ արել է, որովհետև որոշակիորեն ժողովրդի մեջ հստակեցվեցին իրական ընդդիմություն, սարկած ընդդիմություն, աշխատող։ Հենց այս պահին կուզենայի ընդդիմության մասին նշեցիք, ընդդիմությունը վերջի վերջո չեկավ ինչ որ մի համաձայնության։ Շատ լավ, ոչ մի հնչեցին պայմանավորվածությունների բրդեպիտի։ Ես առաջինը ձեր ստուդիայում հայտարարություն արեցի մեր կուսակցության կողմից, մեր շտաբի կողմից, որի էությունը հետևյալն էր։ Մենք ուզում ենք, որ միանան ընդդիմադիր ուժերը, որովհետև եթե ընդդիմադիրները միասնական են, շատ հեշտ է պայքարել իշխանության դեմ։ Բայց ակնհայտ երևաց, որ իշխանությունները բավականաչափ ներդրում են արել արհեստացին ընդդիմադիրներ ստեղծելու համար եւ դա շատ լավ աշխատում է։ Այսպիսի վիճակ է եւ Գյումրիում եւ Վանաձորում հանրապետականը ռիսկ չարեց ուղիղ իր դեմքով դուրս գա պայքարի, այստեղ ընտրեց մարդ, որ կորչ ուներ իր կուսակցության հետ, ընդամենը մի ամիս առաջ է իրենց տեկնածուն ընդգրկվել կուսակցության մեջ,
նույնը Գյումրիում արեց, դաշինք ստեղծեց, որոնք հանրապետական չէին։ Ինքը շատ լավ հասկանում է, որ հանրապետականի անունը այսօր բացասական է ամբողջությամբ, այլ մեթոդներ կիրառեց։ Եվ այստեղ այդ մեթոդը անծանոթ մարդուն բերեց դրեց, որը լավ անունի, լավ տղայի իմիջ ուներ, որը հանրապետական չէ, ինքն էլ ասում էր հանրապետականի հետ այսպես քաղաքական կապ չունի։ Եվ երկրորդ մեթոդը, որ կիրառեցին, ընդդիմադիրների ստեղծելն էր։ Ստեղծվել է 7-8 ամսվա մեջ, ասենք, 7-8 կուսակցություն, որոնք սկսեցին խոսել այնքան բարձր նոտաներից, այնքան մեծ-մեծ ծրագրերից, որ զարմանում ես, ոնց կարող է հանրապետություն ստեղծվել մի քանի ամսվա մեջ, մի քանի կուսակցություն, որոնք այսպես ամենալուրջ հայտերն են ներկայացնում։ Իրավունք ունեն, իրավունքի մասին չի խոսքը, բայց քամի անել եւ փուչ-փուչ խոստումներ տալ եւ նաեւ այլ միջոցներով փորձել ազդել քաղաքացիների վրա, ես կարծում եմ չի աշխատելու։ Եվ մեր մտածումը, որ շատ հստակ էր, ձեր հերոստատեսությամբ ես հայտարարեցի, որպեսի ժողովրդին օգնենք թացը չորի ջոկելու, իրական ընդդիմությունը ընդդիմություն աշխատողից ջոկելու համար, երկու տեստ եմ առաջարկել։ Սիրելի ինդեմադիրներ, հայտարարեք, որ Սերժ Սարգսյանի ներկայացած ոչի, այո, սահմանադրական փոփոխությունը, դուք ոչ եք ասում։ Սրանից լավ տեստ, որ ես հասկանամ, քաղաքացին հասկանա, դու Սերժ Սարգսյանի մարդն ես, նրա դրած մարդն ես, թե նրա դեմ ես աշխատում։ Որովհետև այնքան պարզ էր, սահմանադրական փոփոխությունների նպատակը Սերժ Սարգսյանի իշխանության շարունակությունն էր։ Կամ դու դրան դեմ ես, կամ կողմ ես։ Եվ բոլոր ուժերը պետք է հստակեցնեին իրենց կողմն ու այն։ Հիմա ես կասեմ, ով ինչպես արձագանքել։ Եվ մյուսը էլեմենտար, պարզունակ մեթոդ։ Քաղաքացի գուսակցումներ, քաղաքացի տեխնացումներ։ Ասեք, որ մտակ Վանաձորի խորհրդարան, հանրապետականի հետ, իշխանության հետ բլոկ կազմելու ես, թե չէ։ Նրան ձայն տալու ես, նրա քաղաքապետի տեխնացում, թե ոչ։ Այսինքն, եթե քաղաքական ուժը հայտ է ներկայացնում իշխանապողության կամ հանրապետականի դեմ պայքարելու, նա պետք է հստակ ես գլխից ասի, որ ես նրա հետ ճամփա չունեմ գնալու, ես նրա դեմ պայքարող քաղաքական ուժ եմ։ Անկամ եթե հիմա չստացվեց բլոկ կազմել ընդիման, գոնե հայտարեք եղբայր, խորհրդարանում Վանաձորի ես հանրապետականի հետ չեմ միավորվելու։ Այնքան պարզ, որպեսզի քաղաքացին ջոկի սրան։ Սրան արձագանքեց լուսավորը բացասական ուղությամբ, հակառակ ուղությամբ։ Նա հասկացրեց Էդմոնի ելույթի ես ուշադիր նայել եմ, որ իրենք դեմ չեն խորհրդանում համագործակցել հանրապետական կուսակցության հետ։ Սա ակնհայտ իմ արձի պատասխանն էր եւ հստակ ասեց։ Եվ մյուսը շատ ակնհայտ է, որ քաղաքական ուժերը, մասնավորապես նաեւ լուսավորը, սահմանադրական փոփոխություններին դեմ չի եղել։ Եվ նկարվել է Սերժ Սարգսյանը այդ այն շարքի մեջ, որոնք գնացին ֆոտոսեսիային անում։ Ինչի համար եմ սա ասում։ Մենք այս տեստը դրել էինք ընդհանրական, ով է այս երկու տեստին կողմ, եւ ասել էի, ովքեր սրան չեն ընդունում, կեղծ ընդդիմադիրներ են, ընդդիմադիր աշխատող են։ Այդ մոնը արձագանքեց, եւ արձագանքեց այսպես, եւ ինքը չմերժեց, որ նաև քվեարկել է, իր բոլոր քվեարկությունները հանրապետականի նման։ Այսինքն ցույց տվեց, հասկացրեց, որ ինքը դրա մեջ է։ Ինչի համար է ես ասում։ Ես ամենևին նպատակ չունեի որևէ մեկին, բայց հանկարծ տեսնում եմ, որ ինքը ինձ քննադատում է։ Այն դեպքում, երբ մամուլում ոչ մի տեղ ես որևէ կուսակցության անուն չեմ տվել, որևէ անձի, որևէ կուսակցության անուն երբեք չենք տվել, դա մեր կրեդոն է։ Մենք ունենք թիրախ հանրապետական կուսակցություն, վերջ։ Եվ ովքեր հանկարծ փորձում են եւ նանք նատարտել եւ մեզ, ուրեմն ուրիշ խնդիր են լուծում։ Բայց արի ու տես, որ այդ մոնը հանիրավի սկսեց հանկարծ մեղադրել անգամ ինձ, որ չզարմանաք, որ ես եկել եմ Վանաձոր եւ քարոզ եմ անում, այն դեպքում, որ այստեղ քարոզանողները Վանաձորի հետ կապ չունեն։ Թերևս իմ համար շատ կարևոր է, կարող եք չպատասխանել, բայց ամեն դեպքում այս հարցը պիտի տամ։ Դուք նշեցիք ժամանակական բարեփոխումների վերաբերյալ մտածումները, հիմա ես հիշեցի, թե Վանաձոր քաղաքում ժամանակական բարեփոխումները ինչ արդյունք ստացան։ Բնականաբար բավականին ցածր արդյունք ստացան, հիշում եք այդ մասին։ Դուք դերակատարություն ունեիք այդտեղ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Իսկ թվերը ուղղակի ոգևորիչ են։ 24,000 վանաձորցի ոչ է քվեարկել, 13,000 վանաձորցի այո է քվեարկել,
միակ քաղաքական ուժը, որը նախաձեռնեց ոչի շարժումը, ոչի բլոկը, ոչի քարոզարշավը եւ ոչի շքերթը, երթը ամբողջ հանրապետությունով, ես ասել եմ 3000 կիլոմետր ես դռնեդուր, գյուղեգյուղ քարոզել եմ 40 օր ոչ քվարկել։ Դա մեր նախաձեռնությունն էր։ Եվ ոչի առաջամարտիկը Հայազգային կոնգրեսներ։ Դա մեզ համար քաղաքական խնդիր էր, ընդ որում ոչ միայն Սերժ Սարգսյանի դեմ։ Մենք սարսափում էինք այն արդյունքներից, եւ դա հետևանքները լինելու է, ինչ է սահմանադրական փոփոխություններ բերելու են եւ բերել են։ Նույնը բերելու է Ղարաբաղում։ Ես միշտ ասում եմ, գլխավոր հրամանատարի, գերագույն հրամանատարի այն է, ժողովրդի կողմից պրեզիդենտի ընտրությունը հանելը հանցագործություն է մեր ժողովրդի, մեր պատմության նկատմամբ։ Մենք դա պատուգները քաղելու ենք։ Այս առումով, այս վտանգներից ելնելով, մենք ոչ քարոզեցինք, բայց այն կուսակցություններ, որ այսօր այսպես կուրց քենծեցում, որ իրենք հաղթել են հանրապետականին, իղբար նրանք չեն խոսի հանրապետականի ծրագրի դեմ։ Նրանք քվեարկել են հանրապետականի կուսակցության համար, բյուջեին քվեարկել, բոլոր մոտեցում, եւ հանկարծ ստացվում է, իրենք այնտեղ հանրապետական են, իրենք սեսիայի են գնում հանրապետականի հետ։ Այստեղ գալիս են ասում են, տեսեք, մենք հանրապետականի հերանից ել են, չի կպնում, չի աշխատում։ Ինչ կպնել է, ես միգուցե այս մոտեցումը, պարոն Մանուկյան, դուք կարող էիք շահարկել քարոզարշավի ընթացքում։ Բայց չշահարկեցինք, ասեմ, ճիշտ է, չշահարկեցինք, որովհետև Սերժ Սարգսյանի երազն է, որ ընդդիմադիրները իրար հետ կռվեն, ինքը հանգիստ անցնում է իր տոկոսները հավաքում։ Բայց եթե մամուլով հանկարծ ինչ կպանան, որում Տիմի մասին եմ ասում։ Հա, տիմում այդ կանոնը չաշխատեց։ Տիմում այստեղ իրենց թվում է, թե իրենք հեռու են կենտրոնից, կարող են այսպես ворցագործակ ելույթներ ունենալ, նոր քուսակցություններ են նոր ծլած, նույնն էլ Գյումրիում է։ Դեռ ասենք, վարեք չդարած ղազի ձվեր են ուզում ածել։ Բայց չէ՞ որ դուք նշեցիք, որ 24000 ձայն ոչ է քվեարկել։ Այո։ Եվ դուք դա դուք եք եղել դրա մեղավորը։ Հիմնական մեղավորը։ Հիմնական մեղավորը։ Եվ հիմնական մեղավոր լինելով, եթե հավատացել է ձեզ հասարակությունը, կարող էիք այնպես անել, որ այդքան ձայն գոնե դրա կեսը, ես չգիտեմ ինչքան կլինի։ Այդքան ձայն ձերը լինի։ Հա, հրաշալի, շնորհակալ եմ։ Դրամաբանական չէ։ Հա, լավ հարց եք տալիս, չէ, բայց իշխանության հնարքը հետևյալն է։ Բոլոր նրանք, ովքեր ընդդիմադիր են, այդ 24000-ը ըստ տրամաբանության, քանի որ իրենք այստեղ ընդդիմադիր են աշխատում, Բաժանվելու 8 կտորի։ Բայց ես ասում եմ, այս պայն հանրապետականին ընդդիմադիր աշխատում են։ Իհարկե աշխատում են, որովհետև հանրապետականի դեմ նրանց բացահայտել է այսօր ոչ մի նոր բան չես անի։ Մեր քաղաքացին լավ էլ գիտի արտագաղթը ում պատճառով է, մենաշնորները որտեղ են, parlamenti դեպուտատներից ո՞րն է գրագետ, ո՞րն է գրագետ աշխատում, եւ այսօր, եթե այն ժամանակ սև ու սպիտակ էր դեկտեմբերին, այո, ոչ Սերժ Սարգսյան, ոչ Սերժ Սարգսյան, այս դեպքում 24000-ը հավաքվեց, բայց հիմա այս հակաիշխանական աշխատողները 6 7 8 10 հոգի են, եւ դա քանի որ 6 7 8 10 հոգի են, բաժանում է կտորների, եւ հանրապետական ռեգուլիրովկա է անում, այսինքն այդ դրա արդյունքում իրան տված այդ ղեկավարելու, եւ հաճախ գիտեք մրցակցություն կա, թե ովքեր են այն ֆալշ կուսակցությունները, որոնք պարլամենտական ընտրություններին ապրիլին կարող են 5% հաղթարել, այսինքն այսօրվա կռիվը այստեղի, նաեւ դեռ երկրորդ ռաունդում կռիվ է լինելու պարլամենտական ընտրություններ, սա ավելի շատ վնասում է մեզ, ոչ միայն վնասում է, այլև քաղաքացուն է գցում մոլորության մեջ։ Այսինքն կարելի ասել, հակը համեզ գտնվեց եւ սա չշահարկեց։ Հա, բայց արդեն այս երկրորդ փուլում, երբ որ սկսեցին արդեն անձամբ մեզ գտնել, թույլ տվեք ես արդեն ասել, որ զգուշ եղեք, երիտասարդներ եւ նոր քաղաքական ուժեր, ձեր իրավունքն է, ես շատ ուրախ եմ Հայաստանում կան քաղաքական նոր ուժեր, նոր դեմքեր, բայց մի բան էսպիսի հստակ բան կա, պատմական ասեմ, հա, մենք դեռ Ղարաբաղյան ազատագրական շարժման մեջ ենք, չի ավարտվել, մենք դեռ անկախության ճանապարհին ենք եւ դեռ այն կայացած չի, մեր սերունդը այդ գործը արել է, բայց չի ավարտել, նոր քաղաքական ուժերը իրենց համար պատիվ պետք է լինի, մեզ համար էլ պատիվ պետք է լինել, այդ արահետով գան անկախության, ինքնորոշման արահետով գան, եւ իսկապես մենք դրանից ուժեղ կզգանք, բայց թույլ չենք տա մեր վրայով գանալ կամ մեզ ոտնա տակ տալ, իբր իրենք են այն ուժը, որը
պետք է այս երկիրը շարունակեն ու հանրապետականից ազատվեն։ Ես դրան չեմ հավատում, որովհետև գործով է, քվեարկությունով է, ելույթով է, կենսագրությունով է, առած գործով է, եւ շատ բան էլ չեմ էլ ուզում բացեմ, թե ով ումից, ով ում ֆինանսավորումը, ով որտեղից։ Ժողովուրդը շատ լավ այդքանը հասկանում է։ Ընդ որում այս հանդիպումների ժամանակ զգացվեց, որ իրենք իսկապես զգում են ով ով է։ Եվ անցնեմ ձեր ասած հանրակրթեի արդյունքներին։ Իմ խնդիրը հետեւյալն է, եւ դա հաճույքով եմ անում։ Դիմում եմ վանաձորցիներին։ Բոլոր նրանք, ովքեր ոչ են քվեարկել, դա ոգևորող է, դա հրաշալի արդյունք է։ Ուղիղ ասեմ, աշխարում չկա այնքան տուժած ու հարվածներ կերած քաղաք, որ այսքան ընդդիմություն ունենա։ Մեր քաղաքում մարդ չի մնացել, չէ՞։ Մեր քաղաքին վարչականով, չգիտեմ, ֆինանսականով, սոցիալականով այնքան են խեղճացրել, թվում է, թե այս մարդու մոտ էլ ողնաշար չկա։ Բայց այդ 24,000 ասում է, չէ, ոչ միայն ողնաշարք, այլ ներքին կրակ կա, որ ինքը դուրս է գալիս իր իրավունքների համար, պայքարում է։ Ամենաանդիմադիր քաղաքը այսօր Վանաձորն է։ Ժողովրդություն չի համար է, Գյումրիի թվերը հետևյալն են. 22,000 ոչ, 16,000 այո, տարբերություն 6,000 է, այսինքն Գյումրին կրել է 6,000 ոչով, 6,000 ձայնով։ Վանաձորում կրկնում եմ 24,000 ոչ, 13,000 այո, տեսնեք տարբերությունը։ Այսինքն տոկոսային առումով Վանաձորը հանրապետության ամենաընդդիմադիր քաղաքն է, իր տեսակարար կշռով, ըմբոստների ընդդիմադիր լինելու կեցվածքի, քվեարկության ամենաընդդիմադիրն է։ Եվ իմ խնդրանքը, իմ կոչը, այս դա իսկապես ուզում եմ լինի, այս նույն որակը գալիս է հոկտեմբերի 2-ին իր ասելիքը ասում է, անկախ նրանից, թե ինչ է դեմը կանգնած, ով է դեմը կանգնած, ինչ խնդիր է լուծելու։ Եվ եթե թույլ տաք, շատ ժամանակ ձեզ ինչ խելեմ, ես ուզում եմ հասնել իմ իրական թիրախին, հանրապետականին, որովհետև մնացածները ինձ համար թիրախ չեն։ Եթե իրենք մի քիչ սայթաքել են, սխալ են արել, մի քիչ ամբիցիա են խղացել, մի քիչ մեծախոսություն են արել, ոչինչ։ Ուրեմն հանրապետականը հնարք է կիրառել, եւ դա ակնհայտ է, ու մեկ բռնել ենք այդ հնարքը։ Բաժանում է ակնոցներ, շատ կոպիտ սխալ բան արեցին, եւ քաղաքացիներին բաժանում է ակնոցներ, եւ այդ քաղաքացիները այս ակնոցները ինձ են բերել։ Այսինքն Բակերում, Թաղերում եւ հանրապետական կուսակցության անդամներ, որոնք ինձ լավ ճանաչում են, ընդունում են, եթե հիշում եք 11 թվականին ազատության հրապարակում ենք 7 օրյա նստածույց էինք անում, հազարներով հանրապետական կուսակցության անդամներ ինձ բերել էին իրենց կուսակցական տոմսերը, հազարներով։ Ես վերջում արդեն դա կիլոգրամներով էի հաշվում, եւ 15 կիլոգրամ հանրապետական կուսակցության տոմսեր ինձ բերել էին հանձնել ի բողոք հանրապետական կուսակցություն։ Եվ հիմա ի բողոք հանրապետական կուսակցության նվաստացնելու են քայլերին, որ մարդկանց ակնոց են բաժանում 1000 դրամանոց, որ ձայն տան, այս մարդիկ այդ ակնոցները վերում են ինձ են տալիս։ Թող հանրապետականը իմանա, որ շատ ունեք այդ ակնոց։ Առայժմ այսքան, հիմա ես կարամ կոչանեմ, էլի բերեն ինձ այս ակնոցները, հավաքեն, եւ ինչ եմ անելու սրանք։ Մի հատ անեկդոտ կա, այսպես դրանով փորձեմ մի քիչ թեթևացնել։ Ընկեր ընկերոջը ասում է, Վալոդ, վարագույր առելի, քինդ քայլում է, գտնում է, երևում է, ասում է, Սերոս ջան, ես վարագույր կառնեմ, բայց դու ակնոց ար, որ տեսնես, որ դա իմ քինը չի։ Հիմա այս ակնոցները ես տանելու եմ, գիտեք ում եմ նվեր տալու, Արմեն Աշոտյանին, Գալուս Սահակյանին, Սերժ Սարգսյանին, որ շատ ուրախ նայեն, թե իրենց մամիկոնը այստեղ ինչով է զբաղված, եւ իրենց հանրապետական ինչպես է փորձում ձայներ հավաքել, եւ իրենք շատ ուրախ նայեն, որ լորեցիկ ոնց են քվեարկում, որ լորվա ժողովուրդը, Վանաձորի ժողովուրդը, այն 24,000 ժողովուրդը։ Բայց իմ տեղեկանալով հանրապետական կուսակցությունը չի, բարեգործական ինչ-որ։ Շատ ճիշտ եք, այո, բարեգործական նոտարի հիմնադրամն է, որ այս աշխատանքն է անում, շատ ճիշտ եք, ճիշտ եք։ Լավ, ինչ ունեք ավելացնել։ Ես ուզում եմ, որ ժողովուրդը հանգիստ, առանց քարոզի իմանա, որ այս ընտրությունը Վանաձորի ընտրություն չէ միայն, սա ընտրություն է, որը կարող է բախտորոշ լինել ապրիլին ազգային ժողովի ընտրությունների համար, իսկ ազգային ժողովի ընտրություններում
որոշվելու է մեր երկրի, մեր ազգի, մեր պետության 5 տարվա ճակատագիրը։ Այսինքն ձեզ ակնոց հաստատ պետք չէ, որ իմանաք ում եք քվյարկում, հարգելի լորեցիներ։ Քվյարկեք հենց ոնց որ ձեր սիրտն է ասում։ Իսկ ձեր սիրտը ես գիտեմ, որ հակա սերժական է, հակա հանրապետական է։ Եկեք հանգիստ քվյարկեք եւ ձեր քիչը հանգիստ կլինի, մեր քիչն էլ հանգիստ կլինի, ու այդպես կգերտենք մեր Վանաձորի արժանապատիվ ձիգ կեցվածքը եւ արժանապատիվ ապագան։ Շնորհակալ եմ ձեզնից, կսպասենք արդյունքներին։ Հաջողություն եմ մաղթում ձեր եթերին։ Շնորհակալություն, պարոն Մարկյան։ Բարեկամներ, եթերում տեսակետներ, մեր հյուրներ՝ ՀԱԿ կուսակցության փոխնախագահ, Հմբակցության քարտուղար, ազգային ժողովի պատգամավոր պարոն Արամ Մանուկյանը։ Կհանդիպենք։